Arzakı hayastanı! Arzakı hayastanı! Yokurtta lan abla!
Պարզվում է, այստեղ մենակ Զարեի հակառակորդ ընտիմադիրներն էին։ Զարե Սինանյանի հետ հանդիպման եկել էին միայն իրեն դեմ արտահայտող մարդիկ, Զարե Դավաճան վանկարկումներով, Զարե Սինանյան Trader Pastarov, Նիկոլ Դավաճան, Թուրք Նիկոլ եւ նմանատիպ այլ վանկարկումներով մարդիկ։ Ես ուզում եմ հասկանալ, քանի մարդ էր եկել Զարե Սինանյանին լսելու։ Տեսնում եք, որ ներսում մարդ չմնաց, այսինքն ըստ էության ոչ ոքի Զարե Սինանյանը եւ իր տերերը հետաշխիր չեն։ Այստեղ եկել էին բողոքի խոսք արտահայտելու։
Բայց եթե Զարեն զոստանույա, մենք ուզում ենք իրեն հարցնել։ Ինչ ես վերջին։ Դրան կանելու։ Իմ օջախն է, մենք չենք կանելու։ Չե կանելու։ Հա։ Հանդիպումը կենսել եղավ։ Դայ, ինչ ես Պաստորեն, հանդիպումը տապալվեց, չթեև հանդիպման են եկել այսքան մարդ։ Մենք կանենք։ Դուս եկեք։ 6 հոգի, երևի։ Ահա ներառյալ ռեստորանի աշխատակիցները 6 հոգի։ Մնացած այս ամբողջ ժողովուրդը եկել են Զարե Սինայանին, ահա այսպեսի ուղեր ցեղելու։ Զարե Սինայան չէ։ Զարե Սինայան Դավաճան։ Այո, այո։ Էդի քեզ չի վերաբերում։ Ներսը բան մեկը չմնա։ Ու դուք ցանկը դեռ մալու չեմ։